Բարիերիկո հարգելի հեռուստադիտողներ, եթերում ես եմ եւ կրկին խոսելու ենք մշակույթից։ Այսօրվա հյուրս ի պատիվ ինձ մեր վաստակավոր արտիստներից մեկն է Գայանե Ներսիսյանը, ու մեծ ուրախությամբ եւ պատվով եմ ընդունել իմ տաղավարում։ Բայց ես Տիկին Ներսիսյան, շնորհակալ եմ հյուրս լինելու համար, նախ ինչպես։ Ոչինչ, շնորհակալ եմ։ Իհարկե մտահոգ մեր երկրի վիճակով, որտեղ մեր երկիրը սարսափելի ծանր վիճակում է։ Եթե մենք ասում ենք, գլորվում ենք անդունդը, ցավալիորեն պիտի ասեմ, որ մենք արդեն անդունդում ենք, եւ շատ ցավում եմ, որ մեր ժողովուրդը դեռևս հավանաբար չի այդպես խորությամբ ընկալում մեր ծանրագույն վիճակը, եւ ովքեր որ դեռ կարողանում են, ինչ-որ փորձում են, ինչ-որ մի լույս գտնել, որպեսզի կարողանանք այդ անդունդից դուրս գալ ծանր վիճակի, մենք պետք է աչալուրջ լինենք, գոնե հիմա մենք լրջանանք, որտեղ մեր հայրենիքը կործանվում է, եւ ոչ միայն հայրենիքը, գիտեք, եթե հայրենիքը, ապա հայ ժողովուրդը, եթե հայ ժողովուրդը չլինի… Տիկին Ներսիսյան, լավ, ինչով է պայմանավորված այս չափ անտարբերությունը, կարծես բոլորի մոտ տոտալ անտարբերություն է տիրում, եւ շատ քչերին է հուզում ներկայիս իրավիճակը, թե քաղաքական, թե մշակութային, եւ առհասարակ ամբողջ իրավիճակը կարծես բացի թողի վիճակում է, ինչ լինի, լինի։ Ինչով է դա պայմանավորված։ Ճիշտ ասած, ինձ համար էլ է դե հանելու կեղուակի այդ անտարբերությունը, ես ինքս էլ դրա պատասխանը չեմ կարողանում գտնել։ Նեգուցե որոշ մասը չի պատկերացնում մեր այդ ծանր վիճակը, դրա համար չեմ այդպես ակտիվանում, կարծում եմ դա կա այդ չպատկերացնելը, բայց չէ որ Արցախը ինչպես, ինչի արժանացավ, ինչ վիճակի արժանացավ, դա մեր աչքի առաջ տեղի ունեցավ։ Այո, միթե մենք չենք կարող պատկերացնել, չենք պատկերացնում, որ հերթը հասել է Հայաստանին, եւ չենք կարողանում ինքներս մեզ հաշիվ տանք, որ սա մեր հայրենիքն է վերջապես, ինչպես կարելի է այդպես անտարբեր լինել հայրենիքի նկատմամբ, երբ կանգնած է հայրենիքի լինել չլինելու խնդիրը, ինձ համար շատ հանելուկ է։ Գիտեք, ես այսպես ինքս ինչ մտածում եմ, որ տեսեք, մեր հասարակության բավականին մեծ քանակ ունենք աղանդավորներ, նրանց համար արդեն ասք, հայրենասիրություն, հայրենիք հասկացողությունը բոլորիս համար հայտնի է, որ չկա, ուրեմն այդ քանակը արդեն դուրս է գալիս, այնտեղից սպասումներ չունենք։ Վերջապես այս ազգադավ պատուհասի շրջապատը, որոնք աշխատում են իրեն հետ, որոնք ինչ-որ ձևով օգտվում են իրեն տված արտոնություններից, այդ քանակն էլ, իսկ մնացածը դե գոնե պետք է դուրս գան, մնացածն էլ երևի թե չեն կարողանում պատկերացնել այս ծանրագույն վիճակը, ինձ համար շատ զարմանալի է։ Տեսեք, դուք բազմիցս, ես ինքս եմ ինձ այդ հարցը տվել, եւ պատասխանը այնուհանդերձ չեմ կարողանում գտնել, որովհետեւ անգամ տարիքային չես կարող, որովհետեւ կարող է 10 տարեկան երեխան լինել ուշադի, լինել մտահոգ, սթափ, եւ ինչպես նաեւ արդեն բավականին տարիքով մարդիկ լինեն այդ գործում, երիտասարդներ, եւ մեկ էլ տեսնում ես, նաեւ ինչու ոչ, եկեք անկեղծ լինենք մենք եւ ասենք, որ մշակութային գործիչներ, մտավորականներ շատ ունենք, ովքեր պարզապես կանգնել են մի կողմ եւ նայում են, թե ինչ է կատարվում դիտորդի դերում, եւ չեն մտահոգվում մշակույթի կործանումով, չեն մշակույթում, չեն մտահոգվում երկրի կործանումով, չեն, ու կարծես ոչ մի բան, պարզապես իրենց չդիպչեն, հասկանում եք, այ տեսեք, դուք լինելով ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ շարժման խորհրդի անդամ, այնուհանդերձ ամեն տեղ եք, ամենուր եք, մասնակցում եք հավաքներին, շարժումներին եւ ձեր բողոքի խոսքն եք արտահայտում բացեի բաց չվախենալով, այդ ինչպես է ստացվում, որ դուք չեք վախենում։ Գիտեք, այստեղ երբ հայրենիքը կորցնում, կարծեք թե վախի զգացումն էլ է կորցնում, որտեղ հայրենիքի կորուստը
Ավելի սարսափելի բան չի կարող լինել, քան հայրենիքի կորուստը։ Այդտեղ արդեն ոչ մի վախ, որևէ ակնքալի ինչ-որ մեկից եւ այլն չի կարող լինել, եթե դու մարդ ես, եւ եթե դու ունես քո ազգային պատկանելիությունը, դու ինչպես կարող ես չմտահոգվել, ես դա չեմ հասկանում։ Բախի զգացում չի կարող լինել, երբ հայրենիք ես կորցնում։ Դա հանհնարին է։ Դիկի ներսյա, ես ուզում հասկանալ, մինչև ուր պետք է հասնի ներկայիս իշխանության պահելա ոճը, փորձում եմ մեղմ արտահայտվել, ցինիզմը, երբ կարող է Ալեն Սիմոնյանը իրեն թույլ տալ արցախցի կնոջ, պատգամավորի նախկին, արտահայտություն անել կատվի վրի կատուին տարեք, վեճբերում եմ, բացատրեք ինձ։ Գիտեք, դա տվյալ անձնավորության անդաստիրակ լինելու արտահայտություն է, նախ որպես մարդ, չեմ ասում որպես տղամարդ, որպես մարդ, որ արտահայտվում է կնոջ մասին այդ ձևով, դա ուղղակի անդաստիրակության վերջնական, այսպես, վիճակ է։ Հիմա ես չեմ ուզում խոսեմ նրանց դաստիարակության կամ անդաստիարակության մասին, որտեղ արդեն բոլորիս հայտնի է նրանց տեսակը։ Նրանք թերապես մարդկային, տարական, բարոյական հատկանիշներից զուրկ են։ Այս մարդիկ ընդհանրապես եւ այս ազգադավ պատուհասը ամոթի զգացողություն չունի, ինչպես նաև ամբողջ նրա շրջապատը, եթե ամոթ ունենային, արժանապատվություն մի փոքր մարդկային, ինքնասիրություն ունենային, վաղուցի վեր այս ամենից հետո իրենք ուղղակի պետք է իրենք իրենց հեռացնեին այս երկրից, բայց այս մարդիկ չունեն այդ ամոթի եւ արժանապատվության եւ ինքնասիրության զգացողությունը չունեն։ Եվ ես մտածում եմ, եթե մարդիկ դառնում են, նա կոնկրետ ես համոզված եմ, որ այս ազգադավ պատուհասը պատրաստվել է որպես լրտես Անգլիայում, և եթե մարդը, չեմ էլ կարողանում մարդ համարել, դառնում է, թույլ է տալիս իրեն դառնալ լրտես և հայրենիքը դավաճանել, նա երբևէ չի կարող ունենալ ոչ ամոթ, ոչ ինքնասիրություն, որովհետև ամոթ և ինքնասիրություն ունեցող մարդը լրտես չի կարող լինել, իսկ այս մարդիկ բոլորը խմբով դարձել են գործակալներ, հայրենիքը վաճառող արարածներ, և սահման չունի, բարեր էլ չեն գտնվում արդեն սրանց որակավորելու, այսինքն մարդկային որևէ հատկանիշ, դեք ինչ մի ուժ, որ այսպիսի ավերածություն բերեց հայրենիքին, ավեր էր սա, երևի աշխարհում այսպիսի ավերածություն որևէ մի տեղ տեղ չէր ունեցել։ Ներսում մեկ-մեկ ես ինքս ներքուս վիրավորվում եմ, ասում եմ ինչու մեր ժողովուրդը այսպիսի սխալ կատարեց, հետո ինքս ինձ հանգստացնելու համար ասում եմ, դե լավ, շատ մի ներվիր, իսկ որ այդ 50 միլիոնանոց ուկրաինացիները բերեցին այդ հրյա խեղկատակին, չնայած դա մեր ցավը չի սփոփում, մեզ համար, ես ուզում եմ ասել, որ պատահում է, երբ ժողովուրդները այսպիսի ողբերգական սխալներ են կատարում, բայց հիմա ժողովուրդը պետք է ոտքի կանգնի, հասկանալով, որ սխալվել է, ժողովրդի շատ քիչ մի հատված է ոտքի կանգնում, մի հատված է ոտքի կանգնում, և բոլորը նույն մարդիկ են, այո, բոլորը նույն մարդիկ են, մենք նայում ենք, բոլորը նույն մարդիկ են, մենք մերոնցով հավաքվում ենք, գնում ենք տուն, այո, բոլորը, այստեղ այլ հարց է ծագում, շատերը ասում են, թող լինի ներկայինս, միայն դե չգան նախկինները։ Գիտեք, դա շատ սադրիչ հայտարարություն է, իմ կարծիքով, որովհետև նախ ես պիտի ասեմ, որ վերջո այսպիսի ավերածություն, գիտեք, մարդիկ խոսելուց առաջ մի քիչ պետք է մտածեն, մի քիչ պետք է իրենց հաշիվ տան, և դադարեն չարախոսելուց, որովհետև իմ կարծիքով 18 թվականին մեզ բերեց այս վիճակին, հասցրեց մեր չմտածված չարախոսությունը, մենք
Mi tesak sovorutyun unenk. Երևի երբ մեկը մի բան ասում է, գիտի, չգիտի, ճիշտ է, սխալ է, իրականության համապատասխանում է, թե ոչ, ասում է, մյուսը կրկնում է, մի տասնապատիկ ավել դնում է, մյուսն են մի հարյուրապատիկ և դարձում են այսպիսի ձնագտիկ և բերեցին 18 թվականին. Վերջապես պիտի ընդունենք, որ 30 տարի այդ թույնը լցնում էին մեր ժողովրդի գլխին, Արցախցիներ, տարանջատելով, այո, տարանջատելով ուղղակի թունավորեցին և բնականաբար ուրեմն երկու նախագահների հաշվի առնելով նրանց արցախցի լինելը, ինչ-որս երբեք չեն ասում Լևոն Տեր-Պետրոսյանը, զարմանալի է, նկատել եք դա։ Իհարկե։ Ահա։ Չէ, ասում են, բայց ոչ այդ աստիճան տարածված, այո։ Այդ միտք չես անի, Սադրիչ ուրեմն արտահայտություն է, անվերջանալի արցախցիները, և սա բերեց մեր այսպիսի ողբերգության։ Իսկ սա բերեցին դրսի ուժերը, արևմտյան ուժերը իհարկե, դե մասնավորապես Ամերիկան բերեց, այդ բոլորը հասկանում էինք, խիստ նպատակային վերացնել Հայաստանը և թողնել Միհայ այն էր ինչպես 100 տարի առաջ էին ասում, այն էր Անգլիայի թանգարանի համար նշում էր Անգլիայի, որով դեր գիտեք, Ադրբեջանը իր չստեղծել է Անգլիան, իրենց ուրեմն ունենալով իրենց ակնկալիքները և այլն և այլն։ Եվ հիմա միթե մենք չենք կարողանում այդքան գիտակցել և ասեմ, որ հիմա շարունակվում է այդ չարախոսությունը որոշ խավի մոտ, որոշակի խավ կա, որ դեր շարունակվում են այդ Սադրիչ հայտարարությունները անել և ժողովրդի մեջ անվերջանալի պահում են այդ միտքը, նախադասությունը, ուրիշի բան չեմ կարող ասել, միտք չէ, որտեղ միտքը բովանդակություն ունի, այդ նախադասությունը, որպեսզի դրանով իսկ կարողանան երկարաձգել այս պատուհասների, գլխավոր պատուհասի գլխավորությամբ այդ իշխանությունը, սա մտածված են անում, որոշ Սադրիչներ, իսկ մյուսները ուղղակի մեխանիկորեն շարունակում են լսել, կրկնել, և սա սարսափելի ձևով խանգարում է այս իշխանության ուրեմն փոփոխությանը և նպաստում են, գիտեք, և 18 թվականին էլ նպաստեցին Հայաստանի կործանմանը, իրենց այդ չարախոսությամբ և ոչ գիտակից մոտեցումով, թույլ եմ տալիս ասել, ոչ գիտակից մոտեցումով, սա կործանեց մեր երկիրը և մեր զավակներին, Եվ մեր զավակներին ավերվեց, ամբողջ այսպսի ավեր ոչ մի տեղ տեսնված չէր, Արցախի հողը, մեր պատմական հողը, որի ամեն մի միլիմետրը, ամեն մի սանցիմետրը ողողված էր մեր հայ հերոսների արյունով, այդպես դաժանորեն կարողացան հանձնել, պրովեսյոնալ ձևով մտացված ծրագրով հանձնեցին և մենք այսօր դեռևս հանդուրժում ենք այս չարի իշխանությանը։ Ես ոչ մի ձևով չեմ կարողանում հասկանալ այդ հանելուկը, թե ինչպես կարող է ժողովուրդ, որը տեսավ հայրենիքի հանձնում, որը տեսավ եռաբլուրը այսքան տասնապատիկ ավելացած և դեռ հանդուրժում է։ Սա ինչպատ կերասնելու, գիտեք, ասում եք մտավորական լինելուց առաջ, արվեստագետ լինելուց առաջ, չի գիտեմ, բժիշկ լինելուց, չեմ գյուղատնտես և այլն, ինչ մասնագիտություն ուզում ես ունեցիր, հայ է պետք լինել, հոգումը դու պիտք ես հայի զգացողությունը, հայի հպարտությունը, սերը դեպի քո Հայաստանը, դեպի քո հայրենիքը, դա պետք է լինի, բայց եթե դա չկա, ստացվում է այն, ինչ-որ այսօր մենք ունենք այդ պատկերը, դե որոշ մարդիկ էլ միգուցե վախենում են իրենց դիրքից կամ չի գիտեմ, տարբեր աշխատանք կորցնելուց և այլն և այլն, այո, բայց երբ կորցնում ես հայրենիք, էլ այդ աշխատանքը որտեղ ես ունենալու, իհարկե, կամ այն աթոռը կռիվը, որ տանում եք բացահայտ, երկիրը պահեք, որ աթոռ դնելու տեղ ունենակ։ Դե իհարկե, եթե երկիրը չմնա, այդ որտեղ պիտի։ Որտեղ ես դու վախենում։ Գիտեք, իսկ լավ, նախկիններ, ներկաներ, իսկ արդյոք չկա երրորդ ուժ։
Արդյոք մենք միայն պիտի պատտվենք այդ շրջանակով։ Չի կան, եւ երրորդ ուշ կա, եւ կան անհատներ, որոնք մտահոգ են երկրի վիճակով եւ ուզում են ինչ որ այսպես փոխել այս սարսափելի վիճակը, այ վերջերս ամսի քանիսին էր։ Բոլորովին վերջերս։ Այո, այդ ուրեմն ես այդ ուրեմն ուժի անդամ եմ Հայաստանը, ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ։ Ես խորհրդի անդամ եմ, այո, եւ մենք հավաքվեցինք, դեմ բոլորն էլ մտահոգ են իրենց տեղում, եւ հավաքվեցինք այդ ուրեմն ելույթներ եղան, այո, եւ ինչու՞ չէ, երրորդ ուժ կարող է ստեղծվել, բայց պետք է, որ ժողովուրդը գիտակցի, գա այդ գիտակցության, գա երրորդը կլինի, այնտեղ կողքից կմիանան, կամ միասնություն է պետք, գիտակցել է պետք, որ այսօր Հայաստան ենք կորցնում, ի վերջո։ Լավ, ինչ է պետք դրա համար, որ վերջապես արթնանա ժողովուրդը, էլ ինչ պիտի լինի։ Արցախը կորցրեցինք, Եռաբլուրը 5 անգամ ավելացրեցին, դեռ գերիներ ունենք, որոնց ճակատագրերը սարսափելի է, մեզ համար անհասկանալի է, ունենք անհետ կորածներ եւ այլն, ես կարող եմ թվել այս ողբերգությունը, այո, լավ, այլ ինչ պիտի լինի, որ արթնանա հայի ուժը, հայի պայքարը, միասնական լինեն, ինչ պիտի լինի եւ արժանապատվությունը, ես մենք մտածում եմ ասում, ինչ ժողովուրդ, այդ որտեղ դու կորցրեցիր արժանապատվությունը, չէ՞ որ դու արժանապատիվ ժողովուրդ ես։ Այո, ոնց կարել է, այսօր ես չեմ ուզում դա բարձրաձայնել, բայց ակնառու է, մենք դարձել ենք ուղղակի շատ նվաստ աշխարհի մյուս ժողովրդների մոտ։ Տեսեք, վրացիները ինչպես են պայքարում, իրենց սխալ ուղեցին, հիմա իրենց քաղաքական վեկտորը ուղել են դեպի Ռուսաստան։ Ես դա էի ցանկանում, այո, ասել։ Այո, բայց մենք միշտ գնացել ենք ճիշտ ուղիով, մենք դարավոր բարեկամություն ենք ունեցել Ռուսաստանի հետ, որը չի կարելի մտավորականներն են մեզ ուղղորդել դեպի Ռուսաստան։ Այո, այսօր այս պատուհաս ուղղակի այնպիսի իրեն դրսևորեց, որպեսզի դիտավորյալ ուղղակի կործանի այդ հարաբերությունները, դե եթե մարդը… Դա չպետք է թույլ տալ ոչ մի կերպ։ Այո, չպետք է թույլ տալ ոչ մի կերպ, որտեւ դա, եթե ինչ-որ մի հուսատեղ ունենք գոնե կարճելու, դա է լինելու մեր հարաբերությունները պահել Ռուսաստանի հետ, ինչպես կարել է, ի վերջո… Վերջո այսպես չի կարող շարունակվել, սա ողբերգություն է, որ աշխարհը չի տեսել, սա մի անտարբերություն է, որ աշխարհը չի տեսել, սա ինչ անտարբերություն է, ոնց կարելի է, որտեղ է մեր արժանապատվությունը, որտեղ է մեր հայի ժողովրդական լեզվով ասած թասիբը, նամուսը։ Ես այսօր, հիմա որ գալիս էի ձեզ մոտ, հիշում էի մեր, ասենք, մենք օրինակ փոքր էինք, բայց ես օրինակ ես երեխայի տեսնում էի, որ եթե մի սխալ բան է արվում կամ ընտանիքում երեխային սովորեցնում են, որ մեծ, փոքր, հարգալից, այ հայի երեխան այսպես պետք է լինի, այ այդ բոլորը կար, եւ մենք շատ այսպես պահպանողական, բայց մենք շատ ազգային նկարագիր ունեինք, բոլոր ընտանիքներն էին այդպիսի ազգային նկարագրով, եւ դասիրակում էին երեխային սերունդ, ինչու՞ չասենք պահպանողական, պահպանողական, եւ դա էր ճիշտը, ես կողնակիցն եմ դրա, դա էր ճիշտը, իսկ այսօր մեր ժողովուրդը, տեսեք, դա կարելի է դիմա, իհարկե, չակերտավոր, այս պատուհասը, որ գրել էր գիրք, իրեն անձնական էմոցիաներն էր ներկայացրել, հայհոյանքով, այո, եւ այդ գիրքը ժողովուրդը այդքան հայտարարվեց, ասվեց, մի ժողովուրդ, որ տանում է այս պատուհասի ներկայությունը, որ գրել է այդպիսի ամբարո
ինչպես անվանեմ, ես բար չեմ կարողանում գտնել, եւ իրենտվում է, որ բան է, գրականության, համաշխարհային գրականության շեդևր է գրել, չգիտեմ ինչ է, դա մի սոսկալի բան է, եւ մենք դա հանդուրժում ենք, մենք միթե անհարմար չենք զգում, չէ՞ որ մենք հայ ենք մեր պահպանողական հայացքներով, մեր ազգային նկարագրով, բայց մենք դա տանում ենք, դեռ ամենուր տեսնում ենք դրա պես հեծանի վարելը, այո, հեծանի վարելը, դե կարող եք Գինեսի գրքում ուզում եմ մտնել որպես հեծանվող, այո, սպորտով զբաղվում է, ես դեմ չեմ, բայց որպեսզի դա PR-ի այս աստիճան, որ ինքը դա ինձ համար արդեն անլուրջ, անլուրջ է, որովհետև ես ինքս մարզվում եմ, դուք ձեր մարզում, նա մեկ ուրիշ ու այլ կերպ է մարզվում. Բայց բոլորովին ուրիշ բան է, եթե հայրենիքն է կործվում, եւ կյանդվում հայտարարեց, հասել է արդեն Ֆրանսիայում, այդ ինը որ հայտարարեց, ասեց, գիտեք, այս ամենի պատճառը իմ հայրենասիրությունն է, լավ, ինձ թվում է, գիտեք, մեզ վրա է, մեզ է ծառանում, այո, տեսեք, դուք տիկին Ներսիսյան խոսում եք պահպանողականությունից, որը խեղաթյուրվել է, եւ ես միանշանակ ձեզ հետ կիսում եմ կարծիքը, ունենալով երեխա, մեծացնելով աղջիկ երեխա, ինձ համար շատ կարևոր է, որպեսզի արժեքը, բարոյականությունը եւ ձեր ասած թասի բունամիսը, նամուսը պահպանվի, բոլորովին վերջերս մենք ինչի ականատես եղանք, մենք տեսանք ուրեմն կինո Մոսկվայի դիմաց այդ խայտառակ, չգիտեմ ինչ ասեմ, դա ներկայացում էլ չէր, դա ծաղրանք էր, դա ժողովրդին ինչ էին ուզում, ու դրա մասին լրացին կարծես բոլորը, վերցրած կրթության գիտության մշակույթի նախարարությունից, ասեմ ավելին, եթե նախարարը տեղյակ չլիներ, նման բան չէր լինի, ուրեմն քաղաքի սրտում, Երևանի սրտում, լավ, անցուդարձ անողները, երեխաները կան, այդ տարեց մարդիկ նայում են, զարմանում են, ես ինչ ա, դա անբարոյականության առաջին ցոլքերն են, որ գցում են արդեն մեր երեխաների, մեր սերունների վրա, դա է Եվրոպան բերելու մեզ, այն ինչ որ Վրաստանը նոր հասկացավ եւ հիմա փորձում է հետ գալ այդ սարսափից, այո, հիմա մենք նոր գնում ենք դեպի այդ Եվրոպա ենք գնում, ահ ծիծաղելու բան է էլի, այո, դուր եք գնում, այդ Եվրոպան ընդունում է, սպասում է մեզ, կամ Եվրոպան ինչու՞ չի, եթե այդքան պես գոհ եք Եվրոպայի վարկագծից, կամ ինչու՞ չմիջամտեց, երբ մեր հրթիռները, հրեական հրթիռները լցվում էին մեր երեխաների գլխին, արգելված զենք են կիրառում, այո, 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 սպիտակ ֆոսֆոր է կիրառում, այո, հրթիռները հրեական, եթե չեմ սխալվում, սպիտակ ֆոսֆորը Ուկրաինայից եկավ, չեք սխալվում, թեև Ուկրաինան հերքում է այժմ, դե բնականաբար պետք է հերքի, տեսեք, ինչու ես անդրադարձա դրան, ես շատ մեծ պատվով եմ ձեզ հետ շփվում, շնորհակալ եմ, եւ սովորում եւ ներկայացնում մեր հերոստատիտողներին, որպեսզի նրանք էլ լսեն ձեր խոսքը, սովորեն եւ այդ ոգին հայրենիք սիրելու, մշակույթ փայելու ոգին զգան, ունենան, ցավոք մեր շատ գործիչներ լռում են, թե քաղաքական առումով, թե մշակութային, ինչպես ասացի ծրագրի սկզբում, տեղի ունեցավ կինո Մոսկվայում այդ խայտառակությունը, կրկին լռեցին բոլորը, լավ, մինչև ուր պետք է, ասաց խաչքարերը մեզ պետք չեն, բոլորը լռեցին, լավ, մինչև երբ պետք է լռեն, ինչ պիտի լինի, զարմացնում է, դե բոլորին է ծանոթ այդ արտահայտությունը, մենք քաղաքականությամբ չենք զբաղվում, իղբեր քաղաքականությամբ զբաղվելու խնդիր չի, հայրենիքը փրկելու խնդիր է, մշակույթով զբաղվի, զբաղվի մշակույթով, այսինքն եթե դու քաղաքականությամբ չես զբաղվում, եւ բոլորովին պարտադիր չի, որ արվեստագետը զբաղվի քաղաքականությամբ, բայց զբաղվի մշակույթով, կորցնում ես մշակույթդ, կորցնում ես պատմամշակույթային քոշինությունները, խաչքարերը եւ այլն եւ այլն եւ այլն, բայց դու որպես մշակույթի մարդ ինչ ես անում, մտահոգվում, դարերի փոքրիկ եկած այդ արժեքները, այո, այո, ինչ ես թողնելու աշխարհում, մեր խաչքարերը եզակի են, միայն հայն է ստեղծում խաչքարեր, եւ դա այս պատուհասը ասում է, ինչը կապենք ձեր կոկորտից, թե ինչ այդ արտահայտությունը, երիտասարդների ուժերից կախված քաշտան, դե որովհետև գիտեք ինչու է այս աստիճան անցել բոլոր տեսակի սահմանները, որովհետև դիմացը չի տեսնում ուշ չի տեսնում,
Եվ տեսնում եմ, որ ամեն ինչ հանդուրժում է ժողովուրդը։ Դա ոչ միայն ժողովուրդը, բայց մենք ունենք ընդդիմություն։ Երբ որ նկարը, գիրքը, այն մարդամեկի գիրքը կրծքին գրկած նկարվել է, դա ինչ համար։ Այո, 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 երջանիկ էր, որ ինքը դե ինքը հասկանում է, որ երևի թե իրեն համար այդ թուրքը այդքան մեծություն է, եւ ինքը հասել էր կոնկաննել էր թուրքի կողքին եւ նվեր ստացել գիրք, այո, գիրք էր նվեր ստացել, երևի թե մոռացել էր իր այդ շեդևր գիրքն էլ տաներ, նրան նվիր էր փոխադարձ, եւ երջանիկ փաթաթվել էր այդ գրքին եւ մինչեւ ականջները ժպտում էր, այո, եւ մենք դա կուլ ենք տալիս։ Ես չգիտեմ, չգիտեմ, ես ինչու ասեցի, չեմ զբաղվում քաղաքականությամբ, սա քաղաքականությամբ, ես էլ չեմ զբաղվում, մյուսն էլ չի զբաղվում, բայց երբ կանգնած է հայրենիքի լինել չլինելու խնդիրը, մենք իրավունք չունենք չզբաղվելու, այո, մենք չենք զբաղվում, մենք ուզում ենք փրկել մեր Հայաստանը, միթե այդքան, ես չեմ կարողանում հասկանալ, Դարենի խորքից եկած, աշխարհի հնագույն ժողովրդներից, որ ողբերգությունների միջով եկել հասել ենք այս օրերին եւ այսպես թույլ տանք, որ մեզ ոչնչացնեն, իսկ նա դա ինչ որ սա անում է, դա ծրագիր է, դա ծրագիր է վերացնել Հայաստանը, ոչնչացնել, հիմա տեսեք, Արցախը տվեցին Ադրբեջանին, ես կարծում եմ, որ ես բաժանել եմ էլի, Հայաստանը կտան Թուրքին, որտեվ Թուրքը այլևս չի ուզում լսել մեր, չի ուզում տեսնել ապրիլի 24-ին ինչպես է ժողովուրդը գնում եւ հարվում իր ուրեմն զոհերի հիշատակը, այո, եւ եթե Հայաստանն էլ վերացնեն, վերջի հայինն էլ թողնեն Անգլիայի թանգարանում, դա արդեն Թուրքն էլ կազատվի իր այդ կոկորտին կանգնած պրոբլեմից։ Այնպես որ շատ հասկանալի է նրանց բարած քաղաքականությունը, իսկ մերը, մեր շատ անհասկանալի բան է այսպիսի անտարբերություն հայրենիքի նկատմամբ, չլսված, չտեսնված բան է։ Հիմա տեսեք, ներողություն, ուզում մի փոքրիկ անդրադառնալ, տեսեք, հիմա այս շարժումը, որ կա, սրբազան շարժումը կոչվում է, օրինակ ես ինքս եմ մասնակցում, որովհետև նախ ասեմ, մեզ մոտ արդեն մի փոքրիկ ես անդրադարձած չարախությունը անվերջանալի է, գիտեք, մարդը մասնագիտությունը ընտրելուց առաջ նախ ծնվում է հայ, այո, հիմա ինչ ենք անպայման ուզում մի այսպես ինչ-որ մի ձևով չարախոսել, չի կարելի, բավական է այդ չարախոսությունը տարածեն, բավական է, սա կործանեց եւ էլի շարունակում է կործանել մեր ժողովրդին, բայց այնուհանդերձ, որովհետեւ հիմա կոնկրետ ես տեսնում եմ, որ այդ ծանր բերը, շատ ծանր բերը եւ շատ ծանր պատկանություն է վերցրել կոնկրետ սրբազանի իր վրա, եւ մենք էլ պետք է, որ չթողնենք, որ այս շարժումը չթուլացնենք, պետք է հավաքվենք, բոլորս դիտակցելով, հիմա մեկը այսպես է մտածում, մեկը այնպես է մտածում, արդեն մտածելու բան չունենք, պետք է հավաքվենք, այնուհանդերձ չի երկարեց արդյոք այս շարժումը, հավաքվենք, հավաքվենք, բայց չի երկարեց շարժումը, գիտեք, ինձ թվում է, որ որևէ, եւ այն նոր, որ եղել էր պատերազմը, ընդդիմությունը եւ հիմա էլ սրբազանը չեն ուզում տանեն այնպիսի բախման, որ արյունահեղություն լինի, այ դա է, որ ուզում են ինչ-որ ճանապարհ անցնել եւ չհասցնեն արյունահեղության, մենք ժամանակ չունենք, ճիշտ եք, ես կարծում եմ, որ ինչ-որ ձևով հիմա պետք է, որ արդեն հասնի ինչ-որ կուլմինացիայի, որովհետեւ տեսեք, անցած ժամանակներում նա բոլորովին էր դեմ չէր, որ հասցնի վիճ այս պատուհասը, որ հասցնի այնպիսի վիճակի, որ լինի բախում,
այո, քաղաքացիական, այսպես ներքին բախումներ լինեն եւ դե ինչքան հայ կոտորվի, այնքան իրեն ուրեմն օգուտ։ Ավելի շատ գումար կտան, հա։ Բայց իհարկե, Դա համար այդ բախումից են ինձ թվում է ընդդիմությունը, եթե չի հուսափում է, կարծում եմ հուսափում։ Բայց մյուս կողմից էլ երկարացնելով շարժումը, երկարացնելով այս ամենը, մարում է շարժումը։ Որովհետև մենք նման շարժումներ տեսել ենք անցյալ տարի, նախանցյալ տարի, հավաքներ, նորից ոչինչ չի ստացվում։ Եվ ժողովուրդը ակամայից չի հավատում։ Իրավունք չունի չհավատալ։ Օրինակ, գիտեք ինչու, որովհետև հիմա այս պահին այս շարժումն է, Մենք բոլոր հնարավոր եւ անհնարին ճանապարհներով պետք է դիտակցենք, հիմա շարժումը սկսվել է, կարողանանք միավորվել եւ ինչ որ մի կետի հասցնել։ Իմ մոտեցումը այդպիսին է, անկեղծորեն ասեմ։ Եվ այդտեղ այդ չարախոսությանը արդեն տեղ չպետք է լինի, այլևս չարախոսությանը պետք է վերջ տրվի։ Մեծ հույս ունեմ եւ հուսանք, որ կփրկվի մեր երկիրը, մեր փոքրիկ երկիրը, որ գոնե կարողանանք պահել։ Շնորհակալ եմ ձեզ գեղեցիկ եւ արդարամիտ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Ձեզ հաջողություններ եմ ցանկանում ի նպաստ մեր ժողովրդի, մեր հայրենիքի։ Ձեր հուզմունքը ինձ փոխանցվեց, պիտի ասեմ, որ Տիկին Ներսիսյանը արտասվում է, ինչը անմիջապես ինձ է փոխանցում։ Որտեղ չեմ, գիտեք, երբ խոսքը գնում է քո հայրենիքի, ես այսպես մեկ-մեկ մտածում եմ, ասում եմ, Աստված իմ, միթե հնարավոր է դու քո հայրենիքիս ինձ համար, չեմ ուզում հիմա եթերում ասապինելը, բայց քանի որ ինձ էլ հուզեցիք դուք, կան շատ մարդիկ կան, ում համար եւ այդ թվում նաեւ ինձ համար, որ հայրենիքի 1 սանտիմետր հողը աշխարհից թանկ է, ուրեմն հասկանանք, գնահատենք եւ պահենք մեր փոքրիկ Հայաստանը, մեր Սևանը, ընդամենը մեր փոքրիկ Հայաստանը, այո։ Ես հույս ունեմ եւ իսկապես լավատես եմ, որ մենք կհաղթենք այս պայքարում եւ կվերադարձնենք մի օր մեր կորցած Արցախը եւս։ Համեցեք, մի փոքրիկ բան էլ ուզում ասել Արցախի հետ կապված։ Համեցեք։ Արդեն ասացի, որ դուք սկզբում հարցազրույցի ասացիք, որ այս Ալեն Կոչեցյալը այդպես անշնոր կամ դերսիրակ ձևով էր արտահայտվել Մետաքսե Սիմոնյանի հասցեին։ Ես ասեմ, որ նախ որևէ մեկը իրավունք չունի, բարոյական իրավունք չունի որևէ խոսք ասել արցախցիներին, որևէ մեկին վիրավորել, որովհետև այս ծանրագույն վիճակ, այս տնավեր դարձրեցինք մենք Արցախի ժողովրդին մեր իսկ քայլերով, որ բերեցինք այս պատուհասին, առանց հասկանալու, թե ես ու մենք բերում։ Նախ դա մեր մեղավորությունն է եւ մենք պետք է ամեն ձեւով կանգնենք արցախցիների թիկունքին։ Ես ասեմ հետեւյալը, որ արցախցիները, անկախ նրանից, թե ինչ է ասել այդ Ալեն Կոչեցյալը, արցախցիները ուզում են, որ նախ միաբան լինեն։ Նրանք շատ ուժեղ գեն ունեն, նրանք շատ հայրենասեր սկզբունքային եւ կամքի ուժ ունեն և միաբան լինեն և իմանան, որ Հայաստանի ժողովրդի մեծ մասը, 90%-ը, ես կասեմ, կանգնած է արցախցիների թիկունքին և որևէ մեկ իրեն իրավունք չվերապահի, ավելորդ բարբարջել, այո, իսկ կոնկրետ ինչ վերաբերում է Մետաքսե Հակոբյանին, նշատ ազնիվ կին է, հայրենասեր կին է, եւ մենք տեսել ենք տարիներ շարունակ ինչպես են նա պայքարում Արցախի համար։ Ես շատ գնահատում եմ նրան, նրա հայրենասիրությունը, նրա նվիրումը իր հայրենիքին, եւ վերջապես Արցախը մեզ համար նաեւ դարպաս էր։ Մենք այդքանը չգնահատեցինք, չուզեցինք գնահատել, դա մեր հպարտությունն էր։ Վերջապես դարեր անց մենք ունեինք այդպես հաղթանակ, մենք դա չկարողացանք գնահատել, արժևորել։ Գիտեք, օրեր առաջ հյուրս արցախցի մի երկիշ տղա էր, շատ տաղանդավոր Խաչենցը, ու մի բան ասաց, որ ես արտասվեցի եթերում, լինելով պրոֆեսիոնալ լրագրող, չդիմացա, ասեց,
երազիս մեջ Արցախն եմ տեսնում։ Ու այդ սարսափելի է։ Ասեց երազիս մեջ տուն եմ գնում, մեր բակը, ընկերներս, իմ Արցախը, իմ հողը։ Եկեք ապրենք այնպես, որ մենք երազի մեջ չտեսնենք մեր Հայաստանը։ Ճիշտ է ասել։ Այո։ Դա ես եմ ավելացնում։ Ճիշտ է։ Հյուրս Գարեն Ներսիսյանն էր։ Լավ, այսօր ենք հանդիպենք հաջորդ շաբաթը։